Հրուշ Մնոյանը ու Գոռ Հակոբյանը ամենագեղեցիկ ինստագրամյան զույգերից են։ Նրանք հետաքրքիր ու զվարճալի ընտանեկան հոլովակներ ու լուսանկարներ են հրապարակում։ Օրեր առաջ զույգը մասնակցում էր Մաշ Իսրայելյանի ծննդյան արարողությանը, որտեղ Գոռ Հակոբյանն ու Գևորգ Մարտիրոսյանը երգեցին իրենց ուգերքը։ Հրուշը հոլովակ է հրապարակել այդ պահից ու գրել «Գոռը երգում է, ես պարում» շարքից։ Առաջարկում ենք դիտել հոլովակն ու մի քանի այլ լուսանկար։